ասեց ինչ ենք անելու, աչքս կպավ։ Մուսը մուտի տակ, ես քու սենցը, ես քու նենցը, ժավելի սպիր, տատինը գորում ենք։ Իսկ դուք բարի լուրը լսել եք։ Արա նենց ասեց բարի լուրը լսել եք, իսկ թված արդեն մենք է կարանք պեսոք բերենք Հայաստան։ Շնորհակալ եմ Հովոյին, որ այնքանով լավ ու այնքանով կա, որ ասես ճպացնում է բոլորի ճակատին իրականությունը։ Ու շնորհակալ եմ Հովիկին, որ ուղղակի հնարավորություն է տալիս եւս մեկ անգամ մեկը ինձ ստեղ մնալու, որովհետեւ ամեն առիթ կա այստեղից գնալու, բայց ամեն իր ֆրազը ինձ խոցելի էր ու ինձ իրական, որ ուղղակի չէ պայքարել, պետք է մնալ։ Մերսի Հով, որ դու կաս, քեզ շատ սիրում եմ ու ուզում եմ, որ այստեղ գնահատեն իսկական արվեստագետին ու իսկական հեղինակին ու իսկական խոսողին։ Մերսի շատ։ Սենց ձի ու գլուխը կախել եմ, նայում եմ լազեր։ Ապե ասում է զիբիլի տղենա, փողը չենք տվել զիբիլի, ախպեր, մի հատ բացես մուծես։ Արա ասի մի հատ, որ բացեմ կմուծես հեսա։ Նախ գրագետ ենք խոսում, զիբիլ չի աղպա, հետևաբար դու զիբիլի տղեն չես, դու աղպի տղեն ես։ Չգիտեմ, հունի ցանում է, ամբողջ հոգի ցանում է դուրս ու չես դիմանում պարզապես, ու անընդհատ ծիծաղում ես, լոպեն մեկ, ամեն իր ասացի վրա։ Ասեք, ինստիտուտում էլ եմ սովորել թատերական, ոնց կարող տեսած չլինել։ Ես սխալ գոմիկ։ Այն որ ասի արինլը իմ աղպեր, այդ ամեն ինչը հերիք չի ասի, բարի երեկո սենց արեց, բալե վապ ճան։ Ես գտել եմ նրա մեջ այդ հումորի հետաքրքիր տեսակը, սկզբունքային հումորը, սուր հումորը, երևակայական իր ելևէջներով հանդերձ, որին շատ մոտ է։ Շնորհակալություն, Հովանես, շատ հաճելի է, շատ հաճելի է տեսնել քեզ հետաքրքիր էստրադային որպես արտիստ, որը ճիշտ ու վրայականից։ Շնորհակալություն։ Հաճախորդների կուլտուրա էլ չունենք, որ կայնում է, հա, հենի, հա, ջնդո, բնդո, հա, բրի, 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 մի ճպուր, բանս էց, հարա խիար, դուրս է տես մեզ, հայ, հանի, հոգի, ես հի, ոդյո, նա, նո, դի, բայ, բայ, ու չար մարվեցի, սո տենում ես։ Ույի, բան, ման, սպանում, սպանում ես, որն, ես չգիտեմ, որ ես չեմ կարա սպանում, չես խապում։ Հաղակյանքս, ույի, բոմ, յանի հոգով քո հետ եմ, չներվես։ Ույի, ջոն, ջոն, ջոն։ Ես ուրախ եմ, որ նա կա և նրան միայն ցանկանում եմ մի բան, նորանոր բարձունքներ, նորանոր հաջողություններ արվեստի ասպարեզում, դա կլինի մեծ բեմերում, հոգր բեմերում, ընկերական շրջապատում, սերիալներում և ընդհանրապես։ Շնորհակալություն, որ դու կաս աղբերես։ Ինքը շատ լուրջ բաների մասին է խոսում, բայց այդ ամենը փոխանցումը ծիծաղը որևիցե ուրիշ տեղ չեմ տեսել։ Ինքը խոսում է լուրջ թեմաների մասին, բայց ծիծաղի ու հումորի միջոցով։ Մազը խնդրում եմ ծավը տանեմ մի հատ բռնի ձերը, թող սպարտանք իմանա, որ ինքը ինի։ Սարվարդ ոչ է կա։ Ասի մարկուր չապն անցա։ Բաչի բալա ջան։ Ես հիմա շոկի մեջ եմ, նույնիսկ չգիտեմ ինչ խոսեմ, բայց որովհետև ականատես սեղան մի հատ շոուի, որը ոչ թե այսօրվա բոլոր շոուների նման մարդկանց հավաքել է ծիծաղացնելու համար, այլ ասելիք ուներ ու մարդկանց հուզեց ու այդ հուզումը ամբողջ դահլիճում ինձ թվում է բոլորը ապրեցին։ Արա ոնց է քնած, արա քնածներ այսքան գոռում ես, մի հատ չէ հերնի, արա վայ Սպարտակն, այո վայ Հիլարա մամա չէ ուղղակի կասեմ, որ իսկապես արժանի ստենդափ կոմեդիեր ես ու բոլորին խորհուրդ կտամ պարտադիր նայել, որովհետև ժամուկեստից ավելուց հետո ուղղակի արտասվել է ինձ թվում է մի քիչ բարդ է, բայց ինքը կարողացավ է տանել։
Ինքան բան մարսի հովը։ Թեման շատ արդիական էր, չափազանց արդիական, թվում էր թե կենցաղային փոքր բաներից է խոսում ու այդ ամենի վրա, այդ ամենը համեմված է հումորով, ծիծաղով եւ այլն, բայց իր մեջ կա իրականում ծանր ներքևում նստած այդ տիղմը, որը այդ մեր ողբերգությունն է մեր ազգի։ Միգուցե ես գժվել եմ, բայց ես էլ դեռ հավատում եմ, որ մի օր բոլորը հետ են գալու իրանց հայրենիք, ու ասելու են, մերն այս երկիրում ենք ենք ապրելու մեր հողի վրա, մեր տներում, ու բոլորը հետ են գալու մի օր, հաստատ համոզված եմ, հետ են գալու կռունկի նման, չվող կռունկի նման, Կոմիտասի կռունկի նման։